Բարև ձեզ սիրելի հետևորդներ, ձեր հետևին սնայպերը, այսօրվանից ես խաղալու եմ Brilliant Phantom server-ում որպես Tony Scarface։ Եթե ուզում եք իմ հետ խաղալ, գրեք իմ պրոմոկոդը, որը կգտնեք նաև описаниеում, երբ որ հասնեք 4-րդ ուռովին, կստանաք 50,000 վիրտ, որը ասեմ ձեզ բավականին մեծ գումար է կազմում։ Նախնական quest-ներին ու աշխատանքներին չեմ անդրադառնա, քանի որ ինձ թվում է համ էդի հետաքրքիր չի լինի ձեզ, համ էլ դուք ինքներդ շատ լավ գիտեք ոնց է այդ ամեն ինչը արվում։ Որոշել եմ ձեզ ցույց տալ, թե ինչպես կարելի է գումար աշխատել առանց դոնատ անելու։ Մինչև 6-րդ ուռովին դառնալը ամենաշահութաբեր գործը ըստ ձեզ գրեք մեկնաբանություններում։ Իսկ պատասխանը կտեսնեք քիչ անց։ Բացի գումար աշխատելուց, ես նաև ուզում եմ սովորացնեմ ձեզ, թե ինչ է ERP-ին, իր տերմինոլոգիան, այսինքն ԴՄ, ԴԲ, ՄԳ եւ այլն, ինչպես օգտագործել, ինչպես ՌՊ խաղալ, որ հետագայում ավելի հեշտ լինի ձեզ օրգանիզացիաներ, ֆրակցիաներ ընդունվելը եւ խաղը ավելի հետաքրքիր լինի ձեզ համար։ Դուք դրեք ձեր լայքերը, իսկ մենք տեղափոխվենք գումար աշխատելու։ Գնացինք։ Ես մոռացա ասեմ ձեզ, որ ուշադիր լինեք այն գումարի վերևի դեղին գծիկին, էդի սովածությունն է, ու երբ որ էդի իջնում է հասնում է 0, ձեր կյանքերը ավտոմատ սկսում է իջնել։ Դրա համար մենք պիտի մտնենք այս բուրգերի նման տեղը ու գնանք հաց ուտելու։ Հենց հիմա տենում եք այս կապուտ բաները, այդում կանգնում ենք վրան։ Ընտրեք դեսերտը, ամենաէժանն ու ամենահարմար տարբերակն է, քիչ փող ես ծախսում ու միանգամից սաղ լցնում ես։ Մի տարբեր մարկաների վրա կանգնելով, տենց շուշուտ ուտում ես, հենց արդեն 90-ից ավել է, կարակ էլ տենց չուտեք, մի ահագին երկար, մի 2-3 ժամ տենց պահելու է։ Հենց կերանք բրծանք, հիմա էլ հետ ենք վազում, այդ ընկելի հասնենք մեր գործին, որ դες ցույց տամ ոնց փող աշխատենք։ Երևի շատերդ կռահեցիք, մինչև 6-րդ ուռովին հասնելը ամենաշահութաբեր գործը այդ դալնաբոյշիկ աշխատելն է։ Դալնաբոյշիկ աշխատելու համար պետք է նախ մտնեք այս տրանսպորտի կամպանիայի մեջ, այդ շատ հեշտ է ընդունվելը, մեկ էլ պիտի ունենաք պրավա։ Իսկ ոնց ստանալ պրավա, եթե հավաքեք 20 լայք, ես վիդեո կնկարեմ, որտեղ ես տառ ցույց կտամ, թե ինչպես հանձնել պրավայի քննություն։ Այս տարբերակներից ընտրում եք պրոդուկտը, էդի աչից վերևինն է, էդի ամենահարմար տարբերակն է փող աշխատելու, վերցնում եք ֆուրը ու գնում եք։ Հիմնականում աշխատում եք քշեք ճանապարհներով, դուրս չգաք ճանապարհներից, որովհետև երբ որ դուրս եք գալի ճանապարհներից, այդ օրենքի խախտում է, ու իրենք կիկ են անում ձեզ խաղից ԵՊՊ պատճառով։ ԵՊՊ-ն էդի եզդա պապալյամ, այսինքն ավտոն քշում է դաշտերում։ Այս ադմինները որ տենում են, միանգամից կիկ են անում։ Այս ֆուրն էլ ոնց որ նիվալն է, շուռ է գալի, դրա համար իրան աշխատում եք շատ ռեսկի աճուցախ չանեք, միանգամից տեն շուռ է գալի։ Հիմա մեր ճանապարհը ավելի երկար է տևելու, քան սովորականը, որովհետև մենք ֆուրը վերցեցինք կամպանիայից, հիմա գնալու ենք սկլադից վերցնենք պրոդուկտները ու բերենք մագազին, հանձնենք այդ պրոդուկտները, բայց արդեն երկրորդ ռեյսից հետո ավելի կարճ է լինելու, որովհետև մագազինն ու սկլադը իրար շատ մոտ են։ Այս ճամփեն անգիր հիշեք, որովհետև հիմնական միշտ այս ճամփեն առնում, մեկն կարա ուրիշը լինի, գնում եք գործից դուրս եք գալի, նորից եք մտնում, ոնց որ էլի այս ճամփեն է բերում, որտեղ սա ամենաշահավետ ճամփեն է, որ ճիշտն ասեմ, համարը 12000 դրամ վիրտ կներեք, փող եք աշխատում այս ճամփով քշելուց, вообще այս պրոդուկտների վրա աշխատելուց։ Ու զգուշ եք գնում неадекват վարորդներից, вообще որ շատ են այս խաղում неадекват վարորդներ, աշխատում եք տառանի չգնաք, աշխատում եք կոնֆլիկտի մեջ չմտնեք, ձեզ հաստատ հեչ պետք էլ չի։ Ձեր համար հանգիստ գնացեք, ու ինչքան այնց քիչ ավարյալնի կամ այդքան քիչ ինչ-որ տենց բազարների մեջ մտնեք, ավելի արագ փող կաշխատեք։ Ես այս մի ռեյսը չեմ հաշվում, քանի րոպեում կաշխատենք, որովհետև այս ռեյսը երկար է տևում, որովհետև կամպանիայից ենք սկսում։ Էսի զոհ ցույց եմ տալիս ձեզ, երկրորդ ռեյսից արդեն ժամանակով կհաշվենք, տենանք ինչքան եք աշխատում։ Ես նես ջորս զգուշացրեցի այդ եզդա պապալյամի մասին, բայց դե ճամփեն շատ մեծ բավարոտներով է։ Ես ինքս այս փոքր հատվածը խախտում եմ օրենքը ու մտնում եմ այս ճամփով։ Բայց եթե դուք ինքներդ եք ուզում տենց անեք, իմացեք, որ շատ հավանական է, որ ադմինը կարա տենա ու ձեզի կիկանի։ Ու ասենք դեր ոնց որ ասած ժամանակ եք էլի կորցնելու, ու չնայած ես հլեսքան ժամանակ ինձ կիկ չեն արել։ Ըստ է նշում եք ամենաշատ ինչքան կարաք վերցնեք, առաջին լեվելի համար ընդամենը 1000 կիլոգրամ է, 100 հատանելուց հետո երկրորդ լեվելն է, հետո դե 3-րդ, 4-րդ, 5-րդ ու ավելի շատ գումար կարաք աշխատեք։ Այս զագրուսկին ինչ երկար է տևում, բայց ինչ անենք, պիտի ստիպված սպասենք զագրուսկա լինի, որ շարունակենք։ 5 hours later. Հենց ֆուրը տվեց։ Վաղ տա լինում, որ այս ֆուրը պրիցեպին կպած չի լինում։ Մի հատ նայեք, թե կպած չի, սկզբում զադնի տվեք, հետո նոր գնացեք։
բայց հիմնականում կպածառն 1-1 կպած չլինում։ Նայեք, ես էլի խախտում եմ անում, էլի եմ ձեզ զգուշացնում, եթե մտնում եք պոլյա, ուրեմն հիշեք, որ շատ հնարավոր է admin-ը տենա դες կիկանի։ Մի քանի անգամ կիկանալուց հետո դաժե կարա բան տա։ Հենց, հիմա մտնում ենք jump-ը ու էլի նայեք նույն jump-ով հետ ենք եթում։ Այս աշխատանքի լավն է, որ աջ ցախ շատ չես անում։ Հիմնականում ուղիղ ես եթում։ Прицепով фурը вообще անկառավարելի է։ Շուշուտ прицепի վրից դուրս է թռնում, զգուշ եք քշում, ռեսկի պահաճ, ծախ, պավառոտ չեք անում, ուղիղ։ Չաթը ես եմ անջատել, որ այդ ասենց ասած ավելի հաճելի լինի ձեզ ու ավելի ասենց սիրուն լինի։ Ֆուրը ասենց բարձած 150-ից ավել կարում է գնա։ Այդ լավ է։ Ինչ ասեմ։ Այհենա նայում եք, ասենց շոֆերների զգուշ եղեք, իրանք կարան դաժե իննալու ձեր դեմը կդրեն, բայց պրովոկացիա մի գնացեք, պետք չի ձեզ։ Ավելի լավ է ձեր համար հանգիստ քշեք, ձեր գումարը աշխատեք։ Նայեք, ստե որ տենում եք, հենց տեից ենք հեսա ցախ ենք անում։ Ստե զգուշ եք լինում, ցախը ծորա, աճը լիճա, ստե նեադեկվատներ են ելնում կանգնած, իննադու գալի խփում են, այս հատվածը շատ զգուշ եք անցնում։ Հենց արդեն երևում է մետքին։ Ուրեմն գալիս եք զգուշությամբ, էլ ստե էլա տեսեք ձորա զգուշությամբ անցնում եք։ Ես երևի միակ երկու պավառոտն է, այս այնտեղից էլ աչ ենք անելու բենզակալոնկի մոտով։ Ու հանձնեք ապրանքը։ Բան չմնաց տաղեք չան։ Եկանք։ Հեսա չատնել միացնեմ, որ տենակ ինչքան գումար կարացինք աշխատենք, հիմնականում 14000 տենց մի քանի կոպեկ է տալի, 2000 կամիսիա վերցնում ու տենց մաքուր 12000 մնում է։ Հեսա չատնել ես անջատեմ, որ էլի սիրուն լինի ու շարունակենք խաղալ ժողջան։ Շրջան ժամանակը միացրեցի, հեսա հաշվենք տենանք ինչքան գումար ենք կարում մենք աշխատենք։ I'm a scat man. I'm a scat Everybody stutters one way or the other, so check out my message to you. As a matter of fact, I don't let nothing hold you back. If the scat man can do it, so can you. Everybody's saying that the scat man stutters but does and never stutter when he sings. But what you don't know, I'm gonna tell you right now that the stutter and the scat is the same thing. Yo, I'm the scat man. Where's the scat man? I'm the scat man. Why should we be pleasing any politician reasons who would try to cheat us reasons if they could? The state of the condition insults my intuition and it only makes me crazy and hard like wood. Everybody stutters one way or the other, so check out my message to you. As a matter of fact, don't let nothing hold you back. If the scat man can do it, brother, so can you. I'm the scat man. Ստացվեց 4 րոպե 30 վայրկյան, դա ստացվում է, որ մի ժամում մենք կարանք անենք 13 հատ ռեյս, իսկ 13 հատ ռեյս անելով մենք մաքուր կաշխատենք 156000 վիրտ։ Այսօրվա համար այսքանը տղեկ ջան, մի մոռացեք պատվիսկա լինել, դրեք լայքեր, գրեք կոմենտներ, ինչքան մեծ լինի ակտիվությունը, այնքան ավելի շուտ դուրս կգա նոր վիդեո։